ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի. Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրանհոգ ենք երջանիք, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան. Ես կողքի ակում ենք մենք կրվել, վախեքով մեկ-մեկ դասից փախել, ոչ ավել ու ոչ պակաս, ձեզ եղել ենք պատուված. Ես այստեղ լացել ուրախացել, հենց սիրել եմ կամել ուշացել, իմ դպրոց հավերժ կանգնած, հեռանում եմ ես անդարձ, դպրոցի ճամփան ճամփան հոլոր մոլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան հոլոր մոլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին ձան, ժամանակ մի պահ անցան, ոնց եկան, հերացան, օրերը դպրոցական, պայուսակ նստարան, ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական և թե կյանքեր իրական, դասերու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ճահել, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թացաչքերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնաք բարով, լա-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 
ինձ հետ միշտ կմնան անմոռաց, անբաժան հուշերը դպրոցական օրագիր պահարան։ Ինչ ուրախ էր, ինչ անհոգ, թե ձմեր էր և թե շոգ, թե տանիք էր հայրական և թե տուն նվիրական։ Դու նստում էիր կողքից մանկության ընկերուհից, բայց այսօր ալի ուտես, ես կարծես սիրում եմ քեզ։ Ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թաց աչքերով։ Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնաք բարով։ Կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած։ Մեր երեխաների համար դպրոցական երկար էինք մտածում, ինչպես կազմակերպենք այս վերջին դասը, և մեր տաղանդավոր, տաղանդաշատ, ծրագրավորող երեխաները որոշեցին, որ այն պետք է ֆիլմի տեսքով լինի։ Ուրը պատկացեք, եթե մենք ամեն ինչ նկարենք, ինքը Սանտա Բարբարայից կանցնենք, ու որոշեցինք… Մայք եր Պետրոսյան ջան, մեր խոսքը շաքարով կտրեմ, ասեմ, որ ես ֆիլմի գլխավոր հերոսները մենք ենք, իսկ էպիզոդներում դուք եք մեր շատ սիրելի ուսուցիչներ, մենք մեկ ենք դե մեր մամաները, մի խոսքով մեկ եք գիտեք ֆիլմը, որ ընթացքում են հաճախ Եվ մեզ ամեն ինչ կարելի էր, ապրում էինք և կյանքը վայելում ազատ գրաֆիկով, հանկարծ հայտնվեցին մի մեծ ու փակ տարածության մեջ, որտեղ կան կանոններ, օրենքներ, ասեմ, որ դրանք շատ դաժան էին և անհասկանալի։ Ես ինչքան եմ իրանց սիրում։ Ուզեի հիմա ձեր ճանապարհին
ամեն ինձ զուտել, զարդարել, դուք կասկացեի կյանքում շատերին, բայց չիմանայիք, որ ես եմ եղել, և ամեն գիշեր ձեր պատուհանին, կուզեի գարնան ծաղիկներ դնել, դուք լուսաբացին առնեիք դրան, բայց չիմանայիք, որ ես եմ դրել, ու երբ մահը ձեզ այցի գարթակում, կուզեի նրան իմ կյանքով շեղել, դուք երկար ապրեիք կյանքում, բայց չիմանայիք, որ ես եմ դրել. Ավրում էին ես երկոր մայրիկի այսպես պեշի տաղ, ապահով ումանգած երկնքում սև անպետ կկատվեց։ Եվ սկսվեց դաժան իրականություն։ Դաժան։ Մեր բոլոր դասերը դարձան առարկայական։ Ծանոթացան նոր ուսուցիչների, որոնք արդեն իրենց կանոններն են մեզ թալադրում։ Մի խոսքով իրոք դաժան իրականությունը։ Բայց ամենադաժանը մեր նոր դասղեկ Ընկեր Պետրոսյանն էր։ Հիշում եք, ամեն ինչպես նրանից, մեր ինչպես Ընկեր Պետրոսյանը ուղեց մեր տեղերը, մեր հայփայած ու գրգռված տեղերը, որտեղ 4 տարի կանգնել էինք սեփական աշխարհ սակայն, պարզվեց, որ մենք փոքր մոգուլ դասարանցին են, որ պետք է չէին մեր տեղերը։ Այս տարիները մեր և ֆիզիկական, և բարոյաոգեբանական հասունացման տարիներ են։ Ճիշտ է, աղջիկներով ճիշտ գեղացել էին, սակայն ստեղծագործական բուրում վերել էին կապվում։ Շատ հետաքրքիր և ոմանդական չէին այս տարիները։ Այնքան, որ շատերը արագ հասունացան և դրկեցին մեզ։ Շատերը գնացին, սակայն եկան նոր եղեց գույները՝ Լենին, Էմման և Սուսանը։ Այո։ Բարագայցներ, նմար ու տար
Հայո։ Նոսրաց են մեր շարքերը, բայց արդեն ամեն ինչ ուրախ է դուբայի վրա։ Էքսկուրսիաներ, միջոցառումներ, պոեզիայի երեկոներ։ Մեր մտքում անգամ չէր անցնում, թե ինչ որ բան կարող է խաթարել մեր հետաքրքիր աղօրյան։ Բայց մարդ արածը երբեք չի կարող քննել աստուգործերը։ Չինաստանն աշխարհին նվեր ուղարկեց մի յուրօրինակ, անհետ-հետ, անհասկանալի վիրուս, COVID-19, կորոնա։ Իսկ մենք, հայերս, մի փառահեղ և հնչեղ անուշ նվեցինք նրան։ Թագավարակ։ Պարտվեցինք մեր քննելով, սկսվեցին հեռավար դասերը։ Չկար շփում, չկար ջերմություն, ամեն ինչ գորշ էր ու մռայլ։ Մենք սկսեցինք պարապել զուրզնելով։ Եվ ամեն օր, ես կասեի օրը մի քանի անգամ, լսում էինք Ինգեր Պետրոսյանի ձայնային համարտադրությունները։ Ում դասին չէինք մասնակցում, մեղավոր մեր դասը։ Ճիշտ է, չէինք շփվում, բայց նույնիսկ հեռավար մի հրաշալի միջոցառում պատրաստեցինք նվիրված մեծ Երևանի 105 ամյակին։ Շատ ուրիշ էր և գեղեցիկ։ COVID-19-ը բերեց օտարացում, խորթություն։ Ահա որ կարոտում էինք դպրոցը, ձեզ սիրելի ուսուցիչներ։ Ճիշտ ասած, ընտանիքներում պարակտում էր, սկսել էին հոգնել մեզանից։ Շատ ուրախացանք, երբ իմացանք, որ սեպտեմբերի 15-ից պիտի դպրոց գանք։ Եկանք։ Տաք, արևոտ ու պայծառ հայկական աշուն էր։ Թվում էր, այն ինչ պիտի լինի, որ մթագնի այս ամեն գեղեցիկը տեսնելն ու կարևորելը, բայց ոչ։ Եկավ ամենասարսափելին, եկավ այն հրեշը, ինչի մասին գիտենք ֆիլմերից, հեռվից հեռու վախեցել ու սարսափել էինք, և երբեք չէինք ցանկանա տեսնել ու զգալ։ Սեպտեմբերի 27-ի լուսաբացը արյունը տեր, մաղձոտ, ահարկում։ Մենք այն լիովին ապրեցինք ու զգացինք, երբ լսեցինք մեր դպրոցի սաների, մեր ընկերների մահվան ոթերը։ Ամեն օր նոր լուրեր, նոր զոհեր։ Միանգամից մեծացանք։ Երկրորդական թվացին բոլոր կարծեցյալ պրոբլեմները։ Որոշեցինք օգնել մեր կրվող տղաներին, մեր բանակին։ Աշունը հագել էր Ստեվ Անձրևանոց, մռայլ էր, թխպոտ։ Իսկ մեր տղաներն առաջնագծում, ազգաշտում էին Անձրևի ու Քամուտակ։ Որոշեցինք։ Որոշեցինք անջրացիկ ֆիտնասներ պատրաստել և ուղարկել ռազմաճակատ։ Մեզ միացան մեր ուսուցիչների շատերը, մեր դասղեկը, տնօրենը, ծնողներ, խավանավորներ։ Որոշեցինք գումար հավաքել վախտուրոցա, դարձել միացան ծնողները, ուսուցիչները։ Մեր փոխրոն թիկունքներով ուզում էինք ամուր պահել մեր հերոս տղաների թիկունքը։ Ավաղ, թշնամին նենգեր, մեծաքանակ զինված։ Մենք ոգով ուժեղ, բնատուր զինվոր և զորական։ Հողը Արցախի ոսկերի տակ ներում էր։ Ստում են կրիվ ներդեր,
Հայրենիքը նա ծնվեց մարդու առաջին մտածողի հետ, թե սուրճ է հայրենի հողը։ Հայրենիքը չի տրում այնպես, ինչպես ժառանգում է հայրենական հարստությունը։ Դա ձերք է բերում ամեն մի սերնդի և նրա առանձին անդամի կողմից, ձերք է բերում հայրենաճանաչողությամբ նրան արժանի դառնալու ծխտումով։ Կարելի է հայրենիքում ապրել, բայց հայրենիքից չլինել։ Կարելի է հայրենիքում ապրել, բայց եւ այնպես հոգեհաղորդ չլինել նրան։ Կարելի է վերջապես, իրավապես հայրենատեր լինել, իսկ հոգեպես անհայրենիք։ Արժանի չես հայրենիքից, եթե այն չես դավանում իբրև գերագույն նպատակ, իսկ անձդ իբրև միջոց։ Ահա մեր դեպքում այս պատերազմը։ Դավանակը ողջունեցին մեր հազարավոր տղաները։ Նրանք գրվում էին մահ հիմացյալ տարտախոսով։ Խաղաղությունը միշտ պատմում է։ Ժանտ պատերազմը ծնում հերոսներ։ Պարտությունները դաժան դասերն են ժողովուրդներին։ Հավատության ձեռքից ախորժ անվերջ հանատում։ Մասյած դիմաց դարիվեր, ինչպես կանգուն հզորսուներ, Դավիթ ցավից ասես անլուր ծվարել էին երեք բույրը։ Երաբոլուր դարձակ լիկուր, դարձակ խաչքար, դարձակ մատուր, դարձակ հոգու խորում խորան, հերոսների վերդամար, երաբոլուր, դու մորմոր, այրիների մորմոքտուր, խրով հայաց կաններ մանկան ու չի դրել հայրը ծնկան, երաբոլուր, զոր կարաբոլուր, ամեն մի քար մի սասնածուր, ամեն մի քար անհնազանդ կարմիր վարդանում ու շապինատ։ Երաբոլուր, սուրբոլուր, դու հայրենյաց հավատի դուր, երաբոլուր, հավերյոր, ավոթարանաց ծանցակուր, կնկարգում ես պատարակում, բլուր, բլուր, դու շճարաբ։ Երկին խոչեն հավքերի նման ձեր խարդները, ավետիսներից նման հոգիները կրտել կարպեսներ, կան կարվեն մի պավ կրխելակարվեն ժրվերժները ձեր, կետերը տրտիկ տալով ապրիլից անդին կխոսեն։ Ձեր սոքրակի դեմ հայր ու հայրենի կխոնարվելու, գզգան, որ դուք եք, և տեր, և ծառա, դուք վահագնածին, դուք սիրահոժար խաչվողներ, և դուք հավատի մատուր, ծիրանածնունդ արկայից արկա, խիզան տղաներ։ Որտեղը լինեմ գարլը հողի ձեր առաջ պտեմ, հրվեմ, ով կրտեք իչքան ուզում եք, բար եկեք վրա, ես գոհանամ աստուծ ու ինձնից, ցավի գլերը, դուք բարձ նետեք գլխարդները ձեր, բարձ հրամպերից, հերոս արծիրներ ձգմելերների։ Եկինքներից որ ուզիշե լույս է կարդում, հոգին են նախատարված կեզախների, հավերժական ինչից են մեզ պահում արդում, տանի հերու, հնդրությունից դեր բարդնություն։ Եր, ուշում են, մի հակավետ հայոց աշխար։ Եր, առապած, նվացին ժողովուրդ։ Կեզ կթողնեն Շամբրանում նշխար նշխար, գոյիս գիրքը բատրում են ու հնում աջողթին։ Ասունցին են, սիրում են ժողկարիների, բաղկոտներին ճզնում անգուտ ճամանակը, կանք իր ձերն է բնում միայն սրկանների, չի համար զայլում է միակ կյանքը։ Կծածանվի երագութն Իրանին էլ թիկնոց նորյոց արքաների, եր, ժողովուրդ, իմ տարամբած, նահատակված խիզախներ են կեզ պատգամում։ Ասում են, չի զանգում զանգեր նմրասի, դա դիվանքի սիրտը նման է ավերտան, արյունահամ ունիչ ուրը մայրարակսի ու վրեժ է թուքում,
Thank you.
Հրաժան մղզավանջային օրեր ապրեց հայ ժողովուրդը։ Փոխարկվեց երիտասարդ սերուցքը։ Մեր տղաների հաղթելու ենք կոչը, հայ ժողովրդի ողջ հաղթելու ենք կոչը կիսախ մնաց, բայց մենք աստու նվիրյալ ժողովուրդ ենք և հուսահատվելու ու կոտրվելու իրավունք չունենք։ Երբ մենք ու պետություն չենք ունեցել, գիրենք ստեղծել, խոնարհված եկեղեցիների տեղ նորն ենք կառուցել։ Գոյատևել ենք, դիմացել և հասել 21-րդ դար, և այսօր մեզ հրամայում են մեր հազարավոր լուսե տղաները, մենք կոտրվելու իրավունք չունենք, նորից խայտալու է Արաքսը, նորից հնչելու են Ամարասի զանգերը, նորից Արցախը ծաղկելու է, քանի որ մենք այսպիսի սերունդ ունենք, և մեր հաղթանակի երգը հնչելու է հուշկու, ուժգին և էլ ավելի հզոր։ Մեզ համար պարք է, որ տվեց աստված, մեր այուն արձում, ու մեր հաղթանակնա, Արցախայի դու, մեր պայքաշի դա, քեզ համար մի օր, մեր կերակ մատնի, խաչով ու զենքով, որ մային հաղթի, որ Ուրիշ երեխեք,
Ո՞վ ինչ է դասապես նա։ Փոքրուց ինձ ոնց դավ է ստացվում արսունք էլ ու ես միշտ եմ բան։ Ու ես միշտ երազել եի դառնալ բանասեր, բայց երբ որ արդեն պատրաստվում էի պարապել քնությունների համար, քույրս ասաց ավելի ակտուալ մասնագիտությունն է, նորակրչի ծախսիկը ասաց, որ ավելի ակտուալ է ծրագրավորումը, որ այդտեղ ինձ փորձեմ, եւ հենց այդպես էլ արել եմ ու միջանի ամսից կդառնամ պոլիտեխնիկի ուսանող։ Լավ, հաջորդ հարցս ուղղեմ, ձեր ամենասիրած դասերը, թեմաները, գիտեմ գրականությունը շատ էիք սիրում, փորձեք ուրիշ տեղ։ Տեսնեմ, ամենասիրելի ու ամենակարևորը եղել է կա ու կմնա ձեր դասընկեր Պետրոսյանը։ Ոչ թե հայոց լեզուն։ Չեմ ասել, գիտեք, իսկապես ես չգիտեի, ոչ թե պատասխանը։ Ոչ թե հայոց լեզուն կամ հայոց հայ գրականությունը, այլ ձեր տված դասերը, որոնցից մենք շատ բաներ ենք քաղել ու դեռ շարունակում ենք սովորել։ Ես պիտի պատմեմ այս մասին, Ալինան այսպես հիշում են։ Երբ որ ծնողական ժողով էինք անում, Ալինան ասաց, ասում են գնում է դեկը մի անդասեք, ասեց իրավաբանական։ Ասում ոնց Լինան իրավաբանական, հա, ասեց Պետրոսյան, չենք կարողանում փոխել, ինքը որոշել է, ասի լավ, ես վաղը հետը կխոսեմ, ինքը լեզուներ, իրանից օտար լեզուն բան, մյուս օրը բոլոր մանրամասնություններով խոսել եմ, զրուցել եմ հետը եւ մեկ էլ հասկացա, որ արդեն փոխել է ու այսօր մեր Լինան 20-ով է արդեն, գիտեի, ամերիկյան համալսարանի 20-ով է, որի համար մենք շատ Ալբերտ Կամյուն ասում է, որ ազատությունը առաջին հերթին առավելություն չէ, այլ պարտավորություն։ Ինձ հետաքրքիր է, դուք ինչ կարծիք եք, ընդհանրապես պատկերացում ունեք ազատությունը։ Թե գիտեք, ազատեք ու ասես ազատություն հարկավոր է յուրաքանչյուր մարդու, ազատության պակասի պատճառը հնուզ ավանդված կարծատիպերն են։ Ոստի պետք է կոտրել կարծատիպերը եւ համարձակության դիմել։ Քանի որ չկա համարձակություն, չկա ազատություն։ Լավ, ասա Էմմա, ազատությունը բարձրագույն արժեք է։ Յուրաքանչյուր մի կյանքի սիրո խոսքի ազատություն։ Ինձ համար ազատությունը ինքնանկատությունն է։ Հասարակվես, ուրիշ դուել։ Ինձ համար ազատությունը ազատ կյանքը կամ արգելքներից ու պատասխանատվությունից զուսափելը չէ։ Ազատությունը ինձ համար երբ մարդը ներդաշնակ ու խաղալ է ինքն իր հետ։ Այո։ Իդեպ ասեմ, որ կա մի տերմին, որը կոչվում է էթյումիա, այսինքն հոգի էթյումա։ Բժշկական բանը հասկանում։ Ինձ լավն է։ Դա հոգեկան ու էմոցիոնալ ազատությունը ներդաշնակությունն է, բան, որը ես երբեք չունեմ։ Այո։ Ազատությունը գնահատելը պետք, երբ ազատ ապրում ես քո հայրենիքում, քո տանը։ Իսկական ազատությունը, սակայն երբ փորձում ես քո տունը, քո հայրենիքը։ Էս էլ քո տունը, Ռուսան ջան։ Հաճախ եք հիասթափվում։ Եվ ինչ որ բանաձև ունեք, չի հիասթափվելու կամ չգիտեմ, ինչ որ բան հարթելու։ Ինչ ասած Ստեփանային։ Այդ այսօր են դրամատրվել եւ յուրաքանչյուր հարցի շուրջ կընտրել դրական ու լավ կողմերը, գտնել այդ կողմերը։ Հիասթափության մասին, ապա առհասարակ Նելի հավասար է հիասթափվել։ Սակայն երկար մտորումներից հետո կուրիոզ մտքեր են Նելին։ Սակայն երկար մտորումներից հետո հասկացա ու ուղղակի սկսեցի ոչ մեկից ոչ մի բան չսպասել եւ դա դարձավ չհիասթափելու ին մնացեք։ Այո։ Եվ մի կարևոր բան եմ ուզում հարցնել երեխին։ Ձեր նպատակին հասնելու համար, սա ասենց մի հատ հիմար տերմին կա, ասում է նպատակը արդարացնում միջոցների, իմ համար ինքը շատ վատ արտահայտություն է, ուծեց թևավոր է, չգիտեմ։ Ինչի է պատրաստ ձեր նպատակներին հասնելու համար։ Ես կողմ որ նպատակին հասնելու համար ցանկացած միջոց արդարացածա։ Ես իհարկե համաձայն եմ, այո, միշտ ասում եմ, ասենք ցանկացել եմ, բայց ինձ համար կոնկրետ, եթե այդ միջոցները չեն ոտնահարում հենց արդարությանը, չեն անցնում եկ ուրիշ շահերի վրա եւ պահպանում են բարական արժեքը։ Գիտեք, ես ասում եմ այստեղ, որ կա միջտեսական ու ներտեսական գոյության կռիվ, ընկերոջներն ու ստեղծող։ Այս արդյունքը այն է։ Հա։ Ու եթե ինչ-որ մեկը կանի քո քայլը կլինի ավելի երջանիկ, ավելովա դու անես այդ քայլը ու լինես ավելի երջանիկ։ Իսկ քո քայլը նաև դառնա ավելի երջանիկ։ Իսկ կա նաև բնական ընտրություն, մեր արդարամտությունը, որ անկախ նրանից, թե ուժերի մոտ թույլն է մեղավոր, կա արդարամտություն ու ժողովրդավարական արդարամտություն։ Այսինքն ոչ մեկ անպատիժ երբեք չի մտնում։ Ձեր ուղերից ջնջել, ոնց որ դուք եք ասում, որևէ ֆայլ։ Կա էլ մի բան, որ դուք ուզենայիք, որ երբևէ եղած չլիներ ու
Ցանկացել եք որ լավ սովորենք, որպեսզի կյանքում մեր տեղը գտնենք ու լուրջ ճանապարհ հարթենք մեզ համար։ Շնորհակալ ենք ձեզ ամեն ինչի համար։ Շնորհակալ ենք բոլորին, սիրում ենք ձեզ անչափ, բայց ձեր մեջ կա մեկը, ով մեզ տանում է դեպի մատությունը, դեպի այն բարի ու սիրուն հեքիաթը, որտեղ մեզ ասվել ու պետք է ինձ։ Ահա մեր բարի, սիրուն, բանաստեղծական աշխարհով լի ժպտադեմ, մեր հրաշալի մանկության ամենամեծ հեղինակությունը, մեր ընկեր Ստեփան։ Դուք եք բացել մեր փակ լեզուն, դարձրել մեր մտքի բանալին։ Դուք եք ունցել մեր շորթերին, մեր սրոպատար մեր մայրերին։ Մաթեմատիկայի մեր ամփոխարների ուսուցչուհին Բերհարդից։ Մեր հավատարիմ բարեկամ, մեր լավ ու բարի ժամանակների հրաշալի ուղեկից։ Ասում են մաթեմատիկան գիտությունների թագուհին է։ Իսկ ով է այն մատուցողը, մատչելի, առարկայական, հետաքրքիր դարձնողը։ Իհարկե դուք, մեր կրակի կտոր, եռանդուն, Կեր Քարվելյան ջան։ Սիրելի ուսուցչուհի, այնքան սիրեցինք ձեզ ու մաթեմը, որ որոշեցինք չբավարարվել մեր ուսուցչով, դիմեցինք նաև Խաչատրյան եղբայրներին։ Որոնքելով լավ ու բարի, կռիվ ծալով խավարը, գիտությունն է դեր մեջ լռում, ու արևն է դեր գիշում, և թոշողալ ժպտացեք միշտ մեր սիրելին և Թարվեդյան ջան։ Շնորհակալ ենք ձեզ, որ այս երկար ու դժվարին ճանապարհը մեզ հետ կիսեցիք։
Ճիշտ ասած, ներովնեմ կարծես հոգնես մեզանից եւ ճանապարհի կեսին դեքես մեզ։ Այս Միս Մարկարյանի հետ դեռ շարունակում ենք գրճամփեր։ Դարագայան արշին ունեն յուրումնա, սպասիտը մանզատով ստոմի պես ակսենտը Մոժիմ ռազգավարի մեծ պարուսկի, մի մամ ոչին դումի մի բլագադարդի շատով ստոմի, Մոժիմ խարաշոր ռազգավարի մեծ պարուսկի, նա, դու կանիշն շտիած շուչում, Наша многоуважаемая Нина Юрьевна, мы вас очень любим и очень скучаем ваши уроки. Мы вас очень любим. Our beloved teacher, Miss Mark. Where is Miss Mark? There is Miss Mark. All of us, with all our hearts, want to thank you for making us your first priority, for teaching us English language perfectly, and for becoming our best friend. We love you so much, and I love you. And we wish you endless energy to continue your sacred work. Երկար տարիներ միասին քայլեցինք պատմության քառուղիներով։ Ճակատամարտեր տվեցինք, հաղթեցինք ու պարտվեցինք, գերեցինք ու գերվեցինք։ Եվ պայծառ ու արևոտ առավոտներ եկան, երբ ժամանակին հայտնվում ենք ձեր ժամին, եւ եկան մռայլ ամպմած ու բքարատորեր։ Մեր խիստ, բայց բարի ընկեր Հովանիսյան, միասին կարդացիք մեր նորանկավ պետության հռչակագիրը, հեղափոխության ու պատերազմի մասնակից եղան։ Շնորհակալ եմ ձեզ ամեն ինչի համար։ Այս ուսուցչուհին մեզ ուշուշ եք տեսնում, բայց վստահ եմ շատ էր սիրում, մենք էլ իրեն։ Նրան ասեին, որ նրանք դառնում են հոգեբան, փաստաբան, իրավաբան, ամեն ինչ այդ հետաքրքիր ու բավականաչափ էր, ափսոս շատ կարճ էր։ Սիրելի ընկեր Կարապետյան Մարգարիտ, դուք մեզ սովորեցնում էիք վեր կանգնել մեր իրավունքներին, բայց անպայման կատարելով մեզ հասանելիք պարտականությունները։ Ձեր խիստ և քիչ ճտտացող դեմքը չխանգարեց ձեզ, քանի որ տեսանք, թե որքան Մարգարիտներ կան ձեր հոգու խորքերում թաքնված։ Մենք նույնիսկ շատ պահպանողական դասեր ենք դուրս եկանք, ում ընտելանում ենք կամ մեզ են ընտելացնում։ Բայց չենք դուրս եկեք, մինչև չար կամ բարի պատահականությունը վերջ չէ բաժանում։ Նա իմ ամենասիրելի ուսուցչուհին էր, նրան սիրելով սիրեցի առարկան։ Բարի, գեղեցիկ, համբերատար, ժպտադեմ, իմ, մեր, շատ սիրելի ընկեր Նիկոլյան Այդաց։ Հիմա դուք պիտի այստեղ լինեիք և ձեզ բնորոշ ոճով ցածր ու նուրբ ձայնով մեզ ասեիք. Երեխեք ջան, ձեզ բարի ճամփա, բայց ափսոս, մենք ձեզ շատ սիրում ու կարոտում ենք ձեր տեսակը։ Հանգչե քաղաղության մեր բարի, գեղեցիկ, անմոռանալի ուսուցչուհին։ Ով գնի ֆիզիկայի ուսուցչուհին, եկավ նա, ընկեր Վարդանյան Լուսինը։ Սկզբում մի լավ ուսումնասիրեցինք, մեր ռիզմը վանցկացրեցինք, սիրեցինք իրար ու մտերմացանք։ Ընկեր Վարդանյան, մեր ժպտադեմ եմ լուսավոր, ընկեր ուսուցիչ, սիրում ենք ձեզ շատ և շնորհակալ ենք այս կարճ, բայց բովանդակալից բարեկամության համար։ Ոչ միայն մենք ենք պահպանողական, այլև մեր դպրոցը, մանավանդ որոշ առարկաների հարցում, օրինակ քիմիա առարկայի։ Ասում եմ, տարիներ առաջ քիմիայի մենաշնորհ պատկանել է լեգենդար Ասիլյան Անվարդին։ Հիմա այն ոչ բակաս խիստ, ես կասեի շատ խիստ, ժլատ գնահատականի հարցում շատ թունդ մասնագետ ընկեր Արմենի Անդրեսյանը, ո՞ր եք դուք։ Շնորհակալ ենք մեր սիրելի ուսուցչուհի, այս բարդ ու խրթին առարկայի հետ, մեր հարաբերությունները մեղմելու, մեզ սիրելու և գնահատելու համար։ Քիմիա երկորդյակ քույր կենսաբանություն առարկան մեզ ավելի հեշտ ու մատչելի էր։ Գուցե պատճառն այն էր, որ պետք է լավ ճանաչենք մեզ ֆիզիկապես։ Կամ մեր ուսուցչուհի ընկեր Բաբայանի հանգիստ ու խաղաղ բնավորությունն էր, որ սիրեցին կենսաբանությունը։ Ընկեր Բաբայան, շնորհակալ ենք ձեզ, մեր հավատարիմ, գաղտնապահ, մեր ավակ ընկեր ուսուցիչ, շնորհակալ ենք ձեզ առարկան ավելի մատչելի դարձնելու համար։ Երկար ու ցիկ 7 տարիներ դուք մեզ անդրադառնում եք մեր պատմական հայրենիքի, աշխարհի գետերի ու լճերի, լեռների ու խարախորտ օվկիանների գաղտնիքներին։ Ճամփորդեցինք ողջ Հայաստանով, բայց այդպես էլ Հայաստանից դուրս չեկանք։ Ընկեր Սերգեյ, դուք մեր դասն եւ իմ սիրելի հորակուրդ։ Իրոք շատ սիրով ու բարատով ենք հիշում աշխարհության մեր անչափ հետաքրքիր դասերը։
ձեր օգնությամբ մեր ձեռքով նկարազարդած անզարմանալի ատլասները։ Շնորհակալ ենք ձեզ, ձեր տեսակի, ձեր տվացի և ձեզ աշակերտելու համար։ Մերսի Էլի Հորդուկ ջան։ Շնորհակալ ենք ձեզ ինֆորմատիկայի անձին ու անձնական աշխարհին մեզ ծանոթացնելու, մեր վիրտուալ ձգտումների վրա սառը ջուր լցնելու, մեզ հետ բարեկամանալու և սիրելու համար։ Մեր աղավարուհին, մեզ աղաններից ձեզ պահելու, մեր անկախատեսելի հարցերի չխուսափելու և ոսկե կանոնին էլ ավելի մերձեցնելու համար։ Մեր ավակ ընկեր, մեր լավ բարեկամ, ընկեր Ֆարեջան, այսօր ավելի քան կարևոր այն գործը, որը դուք եք անում, ճիշտ է, մեզ դիտուկարներ չտարցրեցիք, ոչ էլ զինվորականներ, բայց հասկացանք մի բան։ Հասկացանք, որ բանակը տղայի համար է, հասկացանք, որ մենք պատերազմով երկրի շրջանավարտներս, պարտավոր ենք, որ մեր ոգին պահել անկոտրում, արժան լինել տղեկի հիշատակին։ Մերսի Էլի ֆիզկուլտուրայոս ցուցիչներին, մեր Գասպարյանին և ընկեր Հովակիմյանին, վստահ եղեք, ձեր հետ միասին ֆիզկուլտուրայի ուսուցիչները կանեն երազանք։ Շնորհակալ ենք մեր դավաճին բարեկամ, դպրոցի հնաբնակ, մեր ժպտաթեմ գործարարին, ընկեր Աննային, մեզ այդքան ընդառաջելու, սիրելու ու բարի ու դրական խորհուրդ տալու համար։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք մեր սիրելի գրադարանավարուհի ընկեր Մարիամին, շնորհակալ ենք ձեզ մեզ շատ հաճախ հյուրընկալելու, գրքերի աշխարհի դռները մեզ համար միշտ բաց պահելու և մեզ վստահելու համար։ Շնորհակալ ենք մեր համակակցային օպերատորներին, ընկեր Սյուզին, Նինելին և Վերգինեին, ժամանակները փոխվեցին կապված համավարակի և հեռավար դասերի հետ, ուստի դժվարացավ ձեր աշխատանքը և մեր կապվածությունը ձեզանից։ Մեկ-մեկ են ձերը մեզանից։ Շնորհակալ ենք և շատ սիրում ենք ձեզ, մեր ավակ ընկերներ։ Ուզում ենք նաև շնորհակալություն հայտնել դպրոցի լաբորատորիայի վարիչ ընկեր Մկրտչյան Հասմիկին։ Ըստ երևույթին, լաբորատորիայի քիմիական աղերի, հիմքերի, թթուների ազդեցությունից ընկեր Մկրտչյանը փոքրինչ ինքնամփոփ է դարձել։ Բայց մեր դասանի հերթապահության հետ կապված հարցերը մեր դասնակետ լավ էլ հանգամանորեն ամփոփում են։ Ինչև է, ընկեր Մկրտչյանը մեր լավ բարեկամն ու ընկերն է, մենք շատ սիրում ենք իրեն։ Ընկեր Գասպարյան Անուշ, ձեզ ենք նաև շնորհակալ, որ մեզ չներառեցիք ձեր ներառականում։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել մի մարդու, հետ մենք ընդհանրապես գործ չենք ունեցել, բայց նրա գրչի հարվածից է կախված մեր ուսուցիչների տրամադրության սանդուղակը, ընկեր Հայկուշ։ Ոնց որ տեղ չի ընկեր Հայկուշը, բայց փոխանցեք նրան, որ մենք ուզում ենք, որ ուսուցիչների տրամադրությունը միշտ բարձր տեսնել։ Դիմակ ու ձեռքերը տաղտահանիր, գլուխդ վեր ջերմաչափեմ ու դասարան ես քեզ ճանաչեմ, ձայն դե զնգում ողջ տվյալ։ Լավ է զնգում։ Մեր սիրելի ընկերի պետ, շնորհակալ ենք քեզ շատ։ Համակարգը բերեց դժվարություններ և անհարմարություններ։ Մեր դպրոցի մաքրուհիների գործը էլ ավելի դժվարացավ։ Շնորհակալ ենք ձեզ, որ անտրտունջ ու լուր հանդուրժում էիք անտոկերների շուտ պրծունելը։ Մեկ-մեկ էլ մեր չարաճանցումները։ Վերջերս էլ դռները մեր առաջ պին-պին փակելը, չնայելը վանձրևին ու քամուն։ Մեր կարգով, ձեզ ենք շնորհակալ մեր ջախտասները թարգուս սարքելու և տնորինությանը չմարդելու համար։ Ես էլ ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել, հանգիստ ու խաղաղ, գիշերցերեք արթուն ու զգոն մեր դպրոցի ելումոտը հսկող մեր Զորիկ ձյաձյային, ու որպես ապացույց ուզում եմ նայենք, թե ինչպես Զորիկ ձյաձյան հսկում մեր Книжки спят, одеялы, подушки ждут ребят. Даже сказка спать ложится, чтобы ночь. И как Хасан Зорик Дзяин, Хима? Мэр Мухатар, мэр Сирели, где там Бартимия Гаяне? Դուք միշտ եկել եք մեր սրտի մոտիչ, իսկ էլ հոգսը մեր, եկել օգնական,
Կորուշներ տվել, հղկել մեր հոգին, եղել մեր կողքին, ընկեր բարեկամ, շնորհակալ ենք ձեզ։ Ես էլ ձեզ անիշում։ Տարիներ շարունակ նույն մտքով մտել եւ դուրս են եկել, սակայն մտերիմ եւ հաղորդակից չեն եղել։ Այս մի քանի ամսում այնքան ներկա ու բացակա արեցիք, որ ձեր կայվածքից անգամ զգում ենք մոտեցող վտանգը։ Ընկեր Կարապետյան, շնորհակալ ենք ձեզ մեր բացակայությունների կողքով մեկ-մեկ անտարբեր անցնելու համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հրաշալի մասնագետին, լավագույն սցենարիստի ու ռեժիսորի, լավ մարդու, մեր սիրելի Պետրոսյան Մարջանին։ Սիրելի ընկեր Պետրոսյան, հավատացեք, ձեր մատների ջերմությունը կա, զգացվում է մեր կրթաջախի պատերին։ Սիրում ու կարոտում եմ ձեզ շատ, ձեր ներկայությունը զգալի է ամենուրեք։ Շատ սիրելի փոխարեն ընկեր Ներսիսյան, շատ վաղուց եք ճանաչումինյան եթե չենք հիշում մի դեպք, մի դրվագ այս տարիների ընթացքում, որ միմյանցից նեղացեցին եք։ Շնորհակալ եմ, որ այդքան նրբանկատ եք ունեցա հոգին։ Այս տարիների ընթացքում ձեզ բերեց իմ լավագույն բարեկամ և ավագ ընկեր հանձին ձեզ։ Ես կարծում եմ, որ շատ չեմ ճանաչել։ Իզուր չհասել եք ձեր օրը։ Խանութների հետ մանուկ եք մնում, անսպավ եմ թող ձեր հասնել, թող ձեր ճապեքին ծայրել, թող ձեզ նոր էլ հատի դպոցը, կյանքում ամենուր միշտ վարել եմ սեր և ծոլա հատել։ Ես կարծում եմ, որ շատ շրջանավարտներ կնախանձին մեն հնարավորություններին և բախտին, ասեմ ինչու։ Երբ դպրոց էին գալիս, մեզ գրկաբաց ընդունեց Գասպարյան Հասմիկը, հենց մի քիչ չարաճճիացանք ու ճարպիկացել, եկավ ընկեր Ստեփանյան Վարսիկը։ Նրա հետ անցանք շատ գեղեցիկ և հրաշալի ճանապարհ։ Շնորհակալ ենք ընկեր Ստեփանյան, սիրում և սիրով հիշում ենք ձեզ։ Իսկ այսօր մեզ կյանք է ճանապարհում մեր սիրելի նորընտի տնօրեն Միսիս Բաբայանը։ Ինգեր Բաբայան, անչափ շնորհակալ ենք մեզ ընդառաջելու, ներողամիտ լինելու, դները մեր առաջ միշտ բաց, այ չէ կներեք, փախբայան։ Մեր շատ սիրելի Միսիս Բաբայան, մեր հանդիպումը շատ էր ցանկալի, ութե ժամանակ անցնի ու գնա, հուշերը մեր մեջ արթուն կմնան։ Կհիշենք մենք ձեզ այսպես երեցիկ, միջանցքում կանգնած ուրախ շփտալիս, մեր հանդիպումը շատ էր ցանկալի, ափսոս շատ էր կարճ, բայց անկյունելի։ Չեք ուզում արշալից, բազում գանձել ու երազ, միայն երկ մի սիրավայր ու ձեր սիրտը հասկանան։ Գարնան օրով զնտաշող հազար ծաղիկ է բուրում, դուք ամենից բուրավայր, թե ձեր սիրտը հասկանան։ Ճամփաներ կան լայնահում, կյանքի բարձունքը տանող, ձեզ բավ է մի արահետ, թե ձեր սիրտը հասկանան։ Դուք մարդ եք մի հասարակ, գեղեցիկ եք և բարի, ու երջանիկ արհավետ, թե ձեր սիրտը հասկանան։ Մեր սիրելի ընկեր Բաբայան։ Նա եկավ շղնդալից, կրակոտ անսովոր։ Մեր հոգիները լցրեց բանաստեղծությամբ, գրքերով, ավանդազրույցներով, սեր արթնացրեց դեպի մշակույթը, պոեզիան։ Սիրել տվեց բեմը։ Ուրախացանք ու տխրեցինք միասին, միասին դաց եղանք, միասին երգեցինք ու հրճվեցինք, կռվեցինք, խրովեցինք ու բարեշեցինք, միասին ոտքի տակ տվեցինք ողջ Հայաստանը, հագեցինք բոլոր թանգարանների ու պատկերասրահների դռները։ Բոլորիս ուրախություններով ուրախացավ ու բոլորիս համերով տխրեց, լացեցրեց և ներողամիտ գտնվեց, պատժեց և ներողամիտ գտնվեց, մեզ դարձրեց մի կուր ամբողջություն, մի համերաշ ընտանիք, սիրեցինք նրան, երբեք չհոգնեցինք միմյանցից, պատմեցինք բազում գաղտնիքներ, միասին անցանք անակնկալներով, բացահայտումներով լի բովանդակալից 8 տարի ձգվող, բայց իրոք ակնթարթ թվացող հրաշալի ճանապարհ։ Կարծում եմ, բոլոր դեռ կրահեցիք, թե ում մասին է խոսքը։ Նա մեր լավագույն ընկերն ու բարեկամն է, մերն է, հարազատը, մեր անփոխարինելի դասղեկը, մեր Պետրոսյանը, իմ թռչնակը։ Ձեր հոգին ծովային ծովի ձեր ծովի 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 Լաշկներ ենք մենք գտել։ Աշխարում միշտ բաց է եղել դռները կրնկի վրա։ Ելնողին չեք ասել արի, մտնողին չեք ասել գնա,
Աշխարհում ինչ որ ունեցել բոլորը աշխել եք ծերի։ Թե վերջին կաթիլը ծերի, թե վերջին պատարհացի։ Աշխել եք ինչ որ աշխարհում դրվում միայն մեկ անգամ։ Ու որքան արատ եք եղել, դժգոհ ենք եղել մեկ այդ մեկ այդքան։ Ասել ենք, խոսել, դժգոհ ենք և հաճախ նեղացել ամեն։ Բայց հետո ձեզ մոտ ենք եկել, դուք ներել եք մեզ նորից, ձեզ մոտ ենք եկել, դուք ներել եք շպտացել ժպիտով անկեղծ, ու հիմա ամբողջ սրտով ասում ենք, որ մենք սիրում ենք ձեզ, մեր ընկեր Պետրոսյան ջան։ Վարգավաճման, հզորացման, ամրապնդման հորդան։ Ձեզ հաջողություններ ենք մարդում և հավատացած ենք, որ
կդառնաք այն ամենալավագույնը, այն լավագույն իրավաբանը, լավագույն նախարարը, մանկավարժը, բժիշկը, որովհետև համարվում եք Շահամյանի արտաքամության ամենալավագույն ամենալավագույն սաները, որտեղ կրթել են ձեզ մեր լավագույն ուսուցիչները։ Շնորհակալություն ենք, շնորհավոր ենք նաև մեր ուսուցիչներին, մեր մանկավարժների, տնօրինությանը, մեր ընկեր Պետրոսյանին, ձեզ այդպիսին դարձնելու համար և նոր կյանք ճանապարհելու համար, բարին ընձեզ, բարի ճանապարհ ձեզ, ապրեք շնորհակալություն։ Ձեզ փոքրիկ նվերներն ենք մազնելու, խնդրեմ մոտենալ ես տանաձեր նվերները համայրապետարանից։ Շնորհակալություն ենք Հայրենի մեր կուրապետին, ինձ Գերբանյան Սերժիկին, մենք մոտեցանք հրավիրեցին, իսկապես հարմար չէ, որ այսօր ուզար, բայց մենք ուշադիր են եղել և կանգնել դպրոցի։ Շնորհակալ եմ բոլորից և ձեզ ընկեր Պետրոսյան, որ հրավիրեցիք, ես մեր ապրեցի 8 տարի առաջ աղջիկներ ավարտում, դրանից առաջ երեխաներս իրենց ճանապարհն անցնում են և ես գիտեմ ես երեխաների մեջ շատերը հաստատական գնալու են իրենց ընտրած ճանապարհներով, բայց ես կուզեմ, որ բոլորն իրենց ընտրած բնագավառներում հաղթող լինեն։ Եթե բոլորն հաղթեն, գիտնականը հաղթի, բժիշկը հաղթի, ուսուցիչն հաղթի, աշխատողը հաղթի, մենք անհաղթելի կլինենք։ Մենք հիմա ունենք մի ցանկություն, որը մինչև հիմա չէինք կարևորում։ Ուզեմ սիրելի և ուսուցիչներ, և աշակերտներ, և երեխաներ, խաղաղ երկինք բոլորից, սիրելի ծնողներ, և ամուր գետին, ամուր հող ոտքի տակ, ամենակարևորը դա է։ Եվ դուք բոլոր ձեր ընտրած ճանապարհներին թող հասնեք, անցնեք, հաղթեք։ Առանձնապես ուզում եմ իմ երկրորդ աղջկան շնորհավորեմ, Նեյուշի իմ երկրորդ աղջիկն է, ընտրել է իմ երեխաների ճանապարհը և համոզված եմ գերազանցելույան նրանց, որտեղ ինքը շատ խելացի է, թող հասնի իր նպատակներին հասնելու է դրան։ Իմ քույրիկն է, ինքն իմ աղջիկն է։ Ուրեմն եւ ձեզ բոլորիդ հաջողություն է, դա լինելու է, շնորհակալ եմ նորից ձեզ, կներեք, սպասում եմ, շնորհակալ եմ։ Մենք երկար ենք աշխատել իրար հետ և ես հիմա մի փոքրիկ համերինքի նման, պիտի բնութագրեմ մեր երեխաներին, չասելով ովքեր են նրանք, մեր ուսուցիչները, ոչ թե երեխաները, պետք է բուշակեն, հետո նկարը կգա էկրանին։ Նա շատ խելացի է, ես կասեի տաղանդավոր, աշխատասեր, պարտաճանաչ, արագ կողնորոշվող, համեստ։ Նա միշտ պատրաստ է բոլորի փոխարեն դաս պատասխանել, ունի բացառիկ հիշողություն, հայաց պետի մրցանակակիր է, եռագիր, տարիներ առաջվա բարձրախոս, չարաճճի, մի քիչ կրվարար աղջիկ այսօր դարձել է նուրբ, համեստ, ցածրախոս, զուստ գեղեցկուի, ուշակեցին հանանջան, չէ բրնչացնեի։ Նա ու հիմնակը ներկայացնեմ, ավիթը երբեք բաց չեր թողնում ինձանից նեղանալու, նեղացնելու ինձ, լաց ու ինձ։ Եվ էին, դե ես էլ ինչպես կասեր բանաստեղծը, խոնացի ձեր լացի առած ու իր միշտանզուլ եմ եղել։ Նստած է խելացի, գեղեցիկ աչքերով, խիստ գրական հայերենով հաղորդացով, չներացով, չներացրով, չեք թողում վերջասնեմ, կրահում եք, երկույի նման սիրուն աղջիկների ենտ կոալիցիա կազմած, միրաշ կորյով, հաչ մորանամ ասել հիմա նրա զենքը իր ասմունքն է ինչպես իր դասվալինը։ Սիրակված, համես, սիրում է ասմունք էր, կարծես իսկը նրա մասին են այս տողերը, իչեք երազներ, իչեք զմուշ երազներ, շոյող անուշ երազներ, իչեք կնդուշ երազներ։ Հոսում է ծածր, զուսպ է, չապավոր ամերիչում է, շատ գենեցիկ է, վերջերս էլ ավելի գենեցիկ է։
է գալիս, բայց ոչ ուշացած։ Հաճախ ներկայանում եմ հայ ուսի սանրվածքով, որ հասում ենք տեղը բերում։ Արտակին Սուսի մյուսիկ է, սակայն իրականում դերասանական մեծ տաղանդով է օժտված։ Սովորելու է առանձնապես հավեշտուն է, բայց շատ ձրկի շնորհքով է։ Վերջապես մտերմացանք, ճանաչեցինք և սիրեցինք միմյանց, չի խոսում։
լուր լսում են։ Հետո այնպիսի մի սուր և դիպուկ պատասխան կտա, որ կզարմանակ ու կշշմե։ Բարի զուսպ չապավոր մի գեղեցքի։ Բայց դա սիրի հետ ենքան էլ հավես չունեցով, համես մեկ-մեկ էլ ընգոստացող աղջիքներ նամ, լուր է, լսում է, հենց ճղայնացնես, խոսի ու լավ կխոսի, բոլորը շատ սիրում ենք նրան, եթե մինիս փորձեմ արդոնություն Այնով է ասում, որ դպրոցում արտոնյալ երեխա չկա։ Կա։ Կարող եմ ասել, կա և նա մեր դասարանից է։ Ուզիկը թնի, ուզիկը արտնանա, ուզիկը գա, չի ուզիկ չի գա։ Մեր կգոտի նույնիս գերեկտրի գերևանի ջրցան մեկենաները չեն արտնաց հասարակ, սիրում, նա իմ հոգեզ ավակն է, իմ վերջին մեղքը, բայց մեկ է, սիրում եմ նրան շատ, ինքնել ինձ, մեզ, մանամատ ինձ, թե պետ զանգերիս երբեր չի պատասկել։ Արցախի անտարների մարդում տսվացինը, բայրես թարթարի խչխջան կոհարդների անուշ պելեգին, ապրեց Հայաստանից դուրս, բայց Հայաստանի հետ։ Այսօր գրտին մեզ հետ է, շատ հուշով է խոսքս նրա մասին։ Սիրում են բոլորս նրան մեր հասնում, այս աղջիկը վերջին աղջիկ է, մի բացարի գերևույթ է, բոլորի ծավերն ու տխրություններ իրենն է, բոլորի անհաջողությունների ձախողքների համար ալցունք ունի, բոլորի համար անկեղ ուրախություն և ժպիտ ունի պահած, խելացի, ազնի, բազմակողմանի զարգացած, և արվեստագետ է, և քաղաքագետ, և իրավաբան, և ծրագրող, որող, և չէ, գրականագետ ու լեզվաբան, այդպես էլ չդարձավ։ Շատ սիրված է բոլորի կողմից, վայելում է իմ առանձնահատուկ սերն ու մեկ-մեկ է չարդարացված զայրույթս, բայց մեկ է չի նեղանում։ Մեկ կամ մորացել եք ներկայացնել, ուզում ենք մենք ներկայացնեք։ Նա մեր հարազատն է, նա մեր ընկերն է, նա մեր բարեկամն է։ Նա մարդում հրաշալի տեսակ։ Նրա մտքի թղիչն ու պատկերացումները գերազանցել են անգամ լույսի արագությունը։ Լաս Վեգասից մինչև Արմիսյան Հայաստանի սրբավայրերը այցելել է այդ հայտնի բլոգերը։ Բայց նրանի սովորեցի ես շատ ու շատ բաներ։ Նա մեր տվեց կյանքից շատ դասեր։ Նա մեր սիրելի օգնական ու ընկերն է։ Նա մի մարդ է, ով կերտել է պատու սերումներ և թողել իր կարևոր հետքը սերումների հատակավության ձևորը։ Նրան և նրան դասերը մենք ձ Նա մեր պարոտատուն է, մեր լավագույն ընկերն ու բարեկամը։ Նա մի մարդ է, ով մեր ամար միշտ պայքարում է։ Նա միշտ պատրաստ է
Նա կին է, ով փոխել է ինձ ու գնահատել է ինձ այնպես, ինչպես որ ես կամ։ Եվ վերջապես մեր գնամուրնի ու ճաշակ թելադրող դասակը։ Կլինեն, այ ասում էինք, ինչի ձեր նպատակին հասնելու համար, շատ-շատ, մանավանդ մեր ես երկրի վիճակից ելելու իսկապես, բայց ես խնդրում եմ ուղղակի պահանջում, պահեք ձեր տեսակը, որովհետև բավականի անեք առաջին վատ քայլը, հետո հաջողաբար անելու երկրորդը, երրորդը, չորրորդը, ապրեք երեխեք ջան, եթե շատ սիրում եմ, շատ կկարողեմ ձեզ. Շնորհակալ եմ բոլորիցը, ավարտվեց մեր դասը. Այս գեղեցիկ ամբարտապակցությամբ դուք թեավատվում եք կյանքի այնպիսի շրջան, որտեղ սովորել եք ինքնուրույն քայլելու բարդ արվեստը, ցանկանում եմ ձեզ անսահման հաջողություններ, թող իրականանա ձեր բոլոր նպատակները, հույսերը, մենք ձեզ շատ սիրում ենք, նաև շնորհակալությունս ողջ ուսուցչական կոլեկտիվի նման անհատական վերաբերմունքի համար յուրահատուկ երեխաների բոլորին առանձնահատուկ։ Եվ բաբայան ուզում եմ ձեզ հայտնել մեր հարգանքի երախտիք ավելի ճիշտ մեր շնորհակալությունը, շատ շնորհակալ եմ ձեր պրոֆեսիոնալիզմի համար, ձեր լավ վերաբերմունքի համար, յուրաքանչյուր աշակերտին յուրահատուկ վերաբերմունքի համար, նրանց միշտ սատարելու և օգնելու համար, խորին շնորհակալությունը ձեզ մեր բոլոր շնորհների կողմից, և ինչպես մեր երեխեքը ուզեմ առանձնահատուկ զրուցել մեր ընկեր Պետրոսյանի մասին, շնորհակալ եմ շատ, ոչ միայն ես, բոլորը, յուրահատուկ մարդ, յուրահատուկ տեսակ, լավ ընկեր, լավ խորհրդատու, լավ ուսուցչուհի, չգիտեմ, բարերի քանակը քիչ է նկարվելու համար այս մարդուն, ում որ պատիվ ունեցանք ճանաչելու, ում հետ պատիվ ունեցանք շփվելու, շնորհակալ եմ մեր երեխաներին սատարելու համար, յուրահատուկի մեջ, յուրաքանչյուրի մեջ յուրահատուկ տաղանդ գտնելու և բացահայտելու համար, իրանց ինքնահաստատվելու համար, տալու հնարավորության համար, ընկեր Պետրոսյան։ Լիլիթ քուրին, դասարանի Լիլիթ քուրին։ Ձեզ և ողջ ուսուցիչներին անսահման քաջարողջություն, ուժ, եռանդ, կորով, որպեսզի շարունակեք կրթել նման յուրահատուկ երեխաներին և տալ իրանց հնարավորություն դրսևորվելու։ Անչափ շնորհակալ ենք բոլորի սիրելի ուսուցիչներ և իմ շատ-շատ սիրելի աշակերտներ, ահար ձեզ շատ եմ սիրում, շատ-շատ եմ սիրում, իսկապես շատ հուզված եմ, բայց պետք է ասեմ, սրտան շնորհավորում եմ ձեզ բոլորին, դպրոցական վերջին դասի կապակցության սիրելիներս։ Այսօր ձեզ համար հիշարժան և անմոռանալի օր է, դուք հրաժեշտ եք տալիս ձեր հարազատ կրթօջախին, ձեր սիրելի ուսուցիչներին, դասընկերներին, տարիներ շարունակ մեր կրթօջախում դուք շրջապատված եք եղել մեր սիրելի ուսուցիչներին սիրով, շերմությամբ, ձեզ սովորեցրել են լինել բանի մաց, գիտելիքներով հզոր և երկրի նվիրյալ քաղաքացիներ սիրելիներս, բայց այսօր այս պահին դուք թևակողում եք ձեր կյանքի մի նոր, այսպես ասած մի նոր փուլ, որտեղ դուք պարտավոր եք լինել առավել զգոն, առավել պատասխանատու սիրելիներս, այս պահին դուք պետք է որոշում կայացնեք և կերտեք ձեր վաղվա օրվա բարեկեցության հիմքը։
Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, եղեք հոգեպես եղեցի, ֆիզիկապես առողջ, գիտելիքներով հզոր, թող ձեր հաջողության աստղը ճառագի ձեր կյանքի ողջ ընթացքում, ինչ ճանապարհ եք ընտրել, եղեք Հայաստանի Հանրապետության պատվախնդիր քաղաքացիներ, սիրելիներս, դրանում չունեմ կասկած, քանի որ դուք արդեն հասցրել եք ապացուցել և 44-օրյա պատերազմի ընթացքում մեր սիրելի աշակերտները բոլորը ճանք չեն խնայել և կանգնել են մեր զինվորի կողքին, մեր երկրի թիկունքն են ամուր պահել։ Այդ պատճառով ես մեծ սիրով և հպարտությամբ մեր սիրելի աշակերտներին բոլորին բանավոր, իսկ մի քանիսին գրավոր հանձնում եմ շնորհակալագրել։ Շնորհակալագիր Շահումյանի, Արտակ Համբարձումյանի, Ավան Միջին դպրոցի ողջ անձնակազմը շնորհակալություն է հայտնում Անահիտ Արմենի Բաբակուրյանին, 44-օրյա դաժան պատերազմի օրերին հայրենիքի թիկունքն ամուր պահելու, հայ զինվորին սատաղ լինելու և հայրենանվեր գործին ակտիվ մասնակցելու համար։ Շնորհակալագիր է հանձնվում նաև Սեդա Թովմասի Միրզոյանի։ Մարիա Մոհանի Մորադյանին, Լիդա Արթուրի Հովանիսյանին, Գոր Գևորգի Ջամալյանին, Սուսաննա Սերյանի Դոլուխանյանին, Սիրելի Ինգեր Պետրոսյան, այնքան գեղեցիկ ակնթարթներ մեզ պարգևեցիք, չեք պատկերացնի, հիացած եմ ու այդ։ Շնորհակալ եմ ձեզ, որ այսքան շնորհալի եք, և ես շատ ուրախ եմ, որ դուք այլո շարունակելու ենք մենք միասին աշխատել և դեռ հասցնելու եք էլի շատ ծավալի։ Ձեր երեխաների այս կատարյալ վերլուծական մտածողությունը, որոշումներ կայացնելու, հապճեպ որոշումներ, ճիշտ որոշումներ կայացնելու այս կարողությունը ձեր շնորհքն է, սիրելի Պետրոսյան։ Եվ ես հպարտ եմ նաև, որ մեր դպրոցում աշխատում են այսպիսի ուսուցիչներ, մեր մյուս ուսուցիչներն են բոլորը, շատ ճանասեր, արհեստաբաց և բոլորն են ունեն այսպիսի կատարյալ սերունդ կյանք ճանապարհելու համար իրենց մեծ ավանդը։ Շնորհակալ եմ բոլորին։ Առանցքի ճերմությամբ շնորհակալության խոսքս հղել մեր սիրելի Ռոզա Ստեփանյանին, մեր սիրելի դասվարին, և հանձնել շնորհակալային, ասեմ, սիրելի Ինգեր Ստեփանյան, դուք ձեր տարիների երկարատև աշխատանքի շնորհիվ վաստակել եք այսօր տնօրենության կողմից շնորհակալագիր ստանալու ձեր իրավունքը։ Սիրով հանձնում եմ։ Ռոզա Ստեփանյանին մատաղ սերնդի դաստիարակության գործում ունեցած մեծ վաստակի և բեռնավոր աշխատանքի համար։ Առողջություն։ Շնորհակալագիր տրվում է լավագույն 16 տիկին Թամարա Պետրոսյանին, լավ վերաբերմունքի, վարության, համբերատարության, հանդուրժողականության, սիրելու, ներելու և մատաղ սերնդին նոր օրյա գիտելիքներով և հմտություններով զինելու համար։ Սիրելի Պետրոսյան։ Անորանալի այս օրը, ձեզ մաղթում եմ քաջարողջություն, հաջողություններ ձեր բոլոր գործերում, երկար երկար տարիների կյանք, եղեք ձեր երեխաների կողքին, դարձեք ձեր երեխաների լավագույն ընկերները։ Սիրելի երեխաներ, խոսքս ավարտում եմ գիտելքով, նաձեք, չեմ ուզում շատ ձեզ ծանրաբերնել, այսպես եմ ավարտում խոսքս, բարի եղ ձեզ, սիրելիներս, միշտ ուրախացեք և ուրախացրեք ձեր ծնողներին և մեզ։ Ավարտվեց ձեր վերջին դասը, ձեր
առաջին իսկ դասերի կյանքի դասը։ Իրոք, այդ դասը ձեզ նորից շատ բան տվեց, դուք այդ դասից ձեզ հետ շատ բան եք վերցնելու և վստահաբար ձեր առաջին քայլերն եք անելու ձեզ համար դեպի կյանք։ Իհարկե, այժմ դուք ավելի պատասխանատու պետք է լինեք, չեմ կասկածում այդ հարցում, որովհետև ուսուցանել եք այս դպրոցում մեր սիրելի ուսուցիչների և Գեր Պետրոսյանի ձեր դասերի դասերն եք ստացել, որոնք ձեզ շատ են պետք գալու։ Այստեղ քննարկում գնաց, ես ուզում եմ մի բան անդրադառնալ դրան, շատ վստահաբար դուք սովորեք դրան, շատ վստահաբար, և այդ դա ճիշտ է իհարկե, ձեր սեփական տեսակետը, ձեր կարծիքը անկախ հանգամանքներից անպայման ունեցեք և անպայման արտահայտեք։ Հանգամանքների երբեք բուրովեն չտրվեք կյանքում, ունեցեք ձեր սեփական եսը, բայց ես այդպես մի փոքրիկ խորհուրդ տամ ձեզ, սիրելի աշակերտներ, երբեմն դիվանագիտորեն համբուժողականությունը կյանքում շատ մեծ նշանակություն ունի կայանալու և հաստատվելու համար։ Ընդհանրապես փոթորկի ժամանակ, ասում են, այն ծառն է փրկվում, ով ճկվում է համբուժությամբ, այսինքն ես ուզում եմ ձեզ խորհուրդ տալ, երբեմն ըստ հանգամանքների թեկուս եթե կարող եք դուք մտածել, դուք ճիշտ եք այստեղ քննարկումը գնաց, ով առաջինն է ասում, ով առաջինն է անում, չէ՞ այդպես, դա ճիշտ է, ես ընդունում եմ, բայց ի վերջո մենք պետք է մտածենք, որ այդ ճիշտ թե սխալ լինելու հնահատականը մենք չենք տալիս, չէ՞ ի վերջո, և պետք է այնպես անենք, որ կյանքում բոլորս առաջին հերթին մարդ մնանք անկախ այն ամենից, ինչ բնակավար կընտրեք, ինչ մասնագետ կդարձաք կյանքում։ Մարդ լինելու կոչումը ամենավերջն է աշխարհում։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ այս հնարշալի, անմոռանալի, գեղեցիկ օրվա արդյունքին։ Այսօրը ձեր կյանքի հիշատակ օրերից մեկն է։ Վերջին ծանրի հովանջով դուք կգործեք մի նոր աշխարհ, մի փորձություններով, բայց միևնույն ժամանակ հաճելի ակնարկներով։ Ցանկանում եմ, որ երիտասարդի ամփոփությունը երբեք խոչընդոտ չլինի ձեզ համար, նոր բացումներ գրավելու և բազում հաղթանակների հասնելու ընթացքում։ Ուզում եմ շնորհավորել նաև մեր սիրելի Գեր Պետրոսյանին։ Գեր Պետրոսյան, այսօր դուք կյանք եք ճանապարհում հասուն և կազմակերպած ևս մեկ սերունդ։